որքան էլ տեղեկացված եք, որ մենք ունենք ըստ երևույթին ձեզանից մեծ ամասնությունը, տեղեկացված է, որ Facebook-ում մենք ունենք էջ, որի որ այս ընթացքում բավականին նյութեր ենք տվել և շատ լրատվամիջոցներ տպագրել են և հեռուստացույցով լրատվական դաշտով ասել են մեր ասածը։ Ամեն դեպքում ուզում եմ հիշեցնել որոշ բան։ Առաջինը, որ ազգային անվտանգության պահեստազորի սպաների միությունը, հասարակական կազմակերպությունը, հիմնվել է իմ ԱՑ նախկին տնօրեն գեներալ լեյտենանտ Վրեժ Արզումանյանի և տնօրենի տեղակալ Վրեժ Արզումանյանի և ԱՑ նախկին ժամանակավոր պաշտոնակատար ընդապետ Միքայել Անվարծումյանի կողմից։ Կառույցը գործում է երկրի ողջ տարածքում։ Ողջ տարածքը տարածքի հասկացության մեջ բնականաբար մտնում է Արցախը։ Աշխատանքներ այդտեղ համակարգում է Արցախի հերոս գեներալ լեյտենանտ, Արցախի հանրապետության ԱԱՑ-ի նախկին տնօրեն, անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Արշավիր Ղարամյանը։ Երեք Արշավիր Ղարամյանի մայրը վիրահատվել է, շատ ծանր վիրահատություն ա եղել, դրա համար ինքը այսօր ներկա չի։ Եվ լրագրողներին խնդրում եմ, եթե Ղարաբաղի հետ հարցեր ունեք, տա գրավոր, մենք մոտ ժամանակներս կփոխանցենք Ղարամյանին, ինքը կպատասխանի, մենք էլ իր պատասխանը կփոխանցենք ձեզ։ Միջ կազմակերպության նպատակներին անցնելը ներկայացնեմ կառույցի խորհրդի մյուս անդամներին։ Նրանք են գեներալ մայոր, ԱԱՑ-ի նախկին տնօրեն Արտուր Վանեցյանը, գեներալ մայոր, ազգային անվտանգության սահմանապահ զորքերի նախկին հրամանատար Արմեն Աբրահամյանը, գեներալ մայոր, ազգային անվտանգության ծառայության տնօրենի նախկին տեղակալ Գրիգորի Հարությունյանը, գեներալ մայոր, ազգային անվտանգության ծառայության վարչության նախկին պետ, ՊԵԿ եկամուտների մաքսանենգության դեմ պայքարի գլխավոր վարչության նախկին պետ, գեներալ մայոր Սամվել Սանամյանը, գնդապետ, ազգային անվտանգության ծառայության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի բաժնի պետ Կարեն Հակոբյանը, գնդապետ, բոլորիս կողմից և ԱԱՑ-ում մեծ հեղինակություն վայելող գնդապետ Ասիա Բաղդասարյանը։ Անցնենք կառույցի նպատակներին, դրանք են ազգային անվտանգության համար ակնհայտ սպառնալիք հանդիսացող մարտահրավերներին դիմագրավելը, արտաքին ուժերի կողմից ֆինանսավորող հակազգային կառույցների գործնեության մասին փաստերը հավաքելու, աշխատանքները կազմակերպելն ու լուսաբանելը, երկրի ռազմական հզորություն ամրապնդելը, պահեստազորային սպայակազմի կարող ուժերի փորձն ու խնդիրները ծառայեցնելը, ոլորտի բարեփոխումների իրականացման օժանդակելը, դինամիկ զարգացում ապահովելը, պահեստազորային սպայակազմի բարձր հեղինակությունը պահպաննելն ու դրան աջակցելը, պահեստազորային սպայակազմի շահերը, իրավունքները պետական ու տեղական ինքնակառավարման մարմիններում, դատական անձնակազմերում սպասարկելը։ Հարկավարեմ ընդգծել, որ ի սկզբանե կազմակերպությունը մենք ստեղծել ենք որպես ապաքաղաքական կառույց, սակայն կյանքը բերում է իր անհրաժեշտ խմբագրումները։
Այսպես երկրի շահերով մտահոգ, միջև մեր այս միությունը ձևավորումը, սույն թվի փետրվարին, մենք պահեստազորում գտնվող բարձրաստիճան սպաների պատկառելի կազմով միացանք պաշտպանության նախարարության Գենշտաբի պահանջներին, գտնելով, որ առկա քաղաքական ճգնաժամից դուրս գալու, երկրում քաղաքական կայունություն հաստատելու ենք, կարող է լինել միայն գործող իշխանության հրաժարականի դեպքում։ Մենք ցավով ենք արձագանքում, որ ապաշնոր կառավարման արդյունքում երկրի անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը, քաղաքացիական հասարակությանը հասցված է կործանարար հարված, որի մեղավորության մեջ գործող իշխանությունները տեսնում են ամեն մեկին բացի իրենցից։ Նման անհիմն մեղադրանքները բազմաթիվ են։ Նկատեմ նաև, որ Հայաստանից զատ ծանրագույն հարված է հասցված Արցախին։ Ինչու մենք տեսնում ստեղծված իրավիճակից դուրս գալու ելքը։ Ելքը մեկն է. հզոր համախմբմամբ ուժերի գերագույն մոբիլիզացիայի հաշվին մեզ հաջողվելու է երկիրը փրկել անխուսափ փլուզումից։ Մոլագար պոպուլիստներին մենք չպետք է թույլ տանք ուտել մարդկանց միտքն ու ուղեղները, շարունակել հասարակությանը բաժանել նախկինների և նորերի, սևերի և սպիտակների, գայլերի և գելխեղների, ժողովրդին ներկայացնել կենդանական աշխարհի հետ, ներկայանացնել, նույնականացնել, կներեք, ռուսական դպրոց եմ ավարտել։ Եթե բանը հասել է նման կարգի բաժանման, այս դեպքում թույլ տվեք նկատել, որ գայլ անհամեմատ շատ ավելի ազնվացեղ է, քան նրա կոկորդը կտրելու պատրաստ շունը։ Բացի այդ, ես չեմ կարծում, որ գայլը շանը թույլ կտա իր կոկորդը կրծել։ Մեր բարի խորհուրդն է չշարունակել խաղալ երկրի անվտանգության հետ։ Նախաձեռնելով մեր այս հանդիպումը, մենք ուզում ենք ևս մեկ անգամ հավաստել այն ճշմարտությունը, որ քաղաքական պոպուլիզմը առավել քան ռեալ վտանգ է ու այն ավերիչ կարող է լինել ընտրություններին նախապատրաստվող Հայաստանի համար։ Հետևաբար մեր կարողության սահմաններում, եթե իհարկե կանալու են ընտրությունները, մենք հնարավորինս ֆիքսելու ենք ընտրակաշարք բաժանելու, վարչական ռեսուրս կիրառելու դեպքեր ու ընդհանրապես ապօրինի բոլոր երևույթները։ Հետևելու ենք, որ նախընտրական քարոզարշավն ընդհանա ազդիվ, բաց և թափանցիկ, խստահգույնս համապատասխանի օրենքի նորմին ու քաղաքական պայքարի էթիկային։ Ընդհանուր գծով սա է մեր հասարակական կազմակերպության խնդիրը։